ասի։ Ինչ։ Ինչ ես ուզում ինձանից։ Ինչի շուտ չէիր ասում։ Ինչ ասեի, այդքան հպարտանալու բանա, որ գայի պատմեի բոլորին։ Հպարտանալու չի, բայց ամաչելու էլ չի։ Ախր դու չես հասկանում ինձ, համար ինչ դժվար է, երբ մայրս բոլորիդ ոտքի տակն է սրբում։ Ես գալիս եմ դպրոց, մտնում դասարան, իմանալով, որ մայրս մեզանից առաջ արդեն եղել այդտեղ, մաքրել։ Հա ինչ կա դրա մեջ, դա էլ է աշխատանք։ Եթե դասարանում ինչ-որ մեկն իմանան, որ մաքրուին մամաս է, կսկսեն ձեռք քառնել ինձ։ Թող փորձեն, հենց այսօր էլ կիմանան, ու թող մեկը փորձի մի ավելորդ բան ասել։ Գժվել ես, հանկարծ չասես ոչ մեկի։ Չի կարելի ծնողից ամաչել։ Քեզ ասեցի ոչ մեկի չասես, իսկ եթե հանկարծ ինչ-որ մեկն իմանա, դու ձեռքիցս չես բրծնի։ Սանտրամադիր։ Բանա եղել։ Չէ, ինչի։ Հեջ, ուղակի երեկվանից մի տեսակ ես, ոչ մեկից հետ չես խոսում։ Գոնե տան տնեցիք հետ շփվում ես։ Ինչ է եղել, ինչ եք այսքան խառը։ Հեջ, ուզում ենք անկեղծ լինես մեր հետ։ Եթե ինչ-որ բան կա, որ ձեզ չի ասում, ուրեմն այդպես է ճիշտ գտնում։ Մի խառնվի։ Ուղակի թաքցնելու իմաստը չեմ հասկանում։ Մեկը իմացվելու էր։ Ինչն էր իմացվելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօրվա մեր դասը շատ հետաքրքիր է լինելու։ Արշակունիներն ենք, չէ՞ այսօր անցնում։ Չէ, արշակունիները հաջորդ դասին կանցնենք։ Այսօր շատ հետաքրքիր փաստեր են լինելու։ Հա, հետաքրքիր փաստեր այսօր մեր դասանում շատ են։ Ինչ նկատի ունես։ Գոհարը կասի երևի։ Գոհար։ Ինչ որ բան ա պատահել։ Ոչ մի քիչ, չես տեսնում, որ մաքրած է դասարանը։ Հես չեն մաքրում, որ դու էլ կեղտոտում ես։ Մաքրողն իրա մաման է, կուզի կեղտոտի, կուզի չէ։ Հետո, ես ինչ արեցիք։ Բայց չա թաքցրել։ Նա ովի ծնողից ամաչում է, սենց վերաբերմունքի է արժանի։ Թող դաս լինի, հասկանա, որ չի կարելի։ Մի րոպե սպասեք։ Ասեք խնդրեմ, ինչ է այստեղ կատարվում։ Ես զրույցից ինչ-որ բան հասկացա, բայց ուզում եմ ավելի կոնկրետ խոսեք։ Ես կպատմեմ։ Լսում եմ։ Գոհարի մաման արդեն 1 ամիս է ընդունվել է դպրոց և աշխատում է որպես մաքրուհի։ Հետո։ Հետո այն, որ Գոհարը թաքցրել է մեզանից այդ կնոջը, բոլորով կանգնած են եղել միջանցքում, տեսել է, նույնիսկ չի մոտեցել։ Մենք այսօր ենք իմացել, ուղանկեղծ ասած շատ հիասթափված էին Գոհարից։ Ոնց կարամարդ իրա ծնողից ամաչի։ Դրա համար էլ ուզում ենք, որ ինքը դա մեր վերաբերմունքից հասկանա։ Թող դաս լինի, հասկանա, որ չի կարելի։ Ձեզ թվում է, դուք հենց նոր Գոհարին հասկացրիք։ Հակառակը, դուք ապացուցեցիք, որ Գոհարը ճիշտ էր, որ թաքցնում էր ճշմարտությունը։ Դուք սկսեցիք նրան հետ ներծիծաղել, ծաղրել։ Իսկ ձեր դասընկերը դրանից էր կուսակում ու թաքցնում էր ճշմարտությունը։ Հիմա ինչ անենք, ընկերավաքյան։ Գոհար։ Ընկերավաքյան, դասն ավարտվեց։ Ոչ, մենք որոշեցինք արշակունիներին թողնել հաջորդ դասին։ Հիմա ավելի կարևոր հարց կա։ Կներես։ Մենք չենք ուզում։ Ավելի ճիշտ, մենք լրիվ ուրիշ բան էինք ուզում, ու թարս ստացվեց։ Մենք չենք ուզում քեզ նեղացնել։ Ինչի մասին եք խոսում։ Ճիշտ ասած, երեխաները վատ միտք չունեին։ Նրանք ուզում էին, որ դուք հասկանաք մի պարզ ճշմարտություն, որ մեր ծնողները շատ դժվար են մեզ մեծացրել, մեզ համար են աշխատել, մեր կարիքները բավարարելու համար։ Ու դրանով պետք է միայն հպարտանալ։ Դուր մի դուր, որ քո մայրը ամաչի իր արած աշխատանքից և հետո թևաթափ լինի քո ասածների համար, հա՞։ Այս ընկերներդ քեզ սիրում են ոչ թե ծնողներիդ աշխատանքի համար, այլ որ դու լավ մարդ ես։ Բայց ես լավ մարդ եմ այսքանից հետո։ Ինձ համար բան չի փոխվել։ Իմ համար էլ,
Ոնց կասիմ ընկերը, այդպես էլ մնացել ես։ Կարևորը, որ դու քո սխալը հասկացար։ Ես վստահ եմ, որ մենք կարող ենք այս միջադեպը մոռանալ։ Կներեք ինձ, ես չէի ուզում ստել ձեզ։ Բայց ոնց որ այստեղ բախտերը չբերեց, դեռ 20 րոպե կա, ապա գնացինք լսարան։ Միրոպե, երեխեք լավ բան չեք անում։ Իսկ ով է որոշում լավ բան, այն կանում թե վատ բան։ Ուղղակի ամոթ է, չեք հասկանում, որ ձեր արածը անընդունելի է։ Այդպիսի բան չկա, մեզանից յուրաքանչյուրն էլ իրավունք ունի իր կարծիքն ու ճողությունն ունենա։ Ի՞նչ կարծիք, եթե դուք ձեր համադասանձին չեք ուզում օգնել դժվարության պահին։ Դուք մոռանում եք, որ չենք ուզում, չենք օգնում, դու ուզում ես գնալ ինքդ էլ օգնիր։ Մենք առանց քո ասելու էլ պատրաստվում ենք դա անել, բայց ձեր պահվածքի համար ուղղակի ամաչում ենք։ Մի մոռացեք, որ ժամանակին էլ նա է ձեր շատ-շատ հարցերում օգտակար եղել։ Հիմա ի՞նչ, եթե օգտել եք թեկուզ մի քանի անգամ, մենք պարտավոր ենք նույնն անել։ Դուրս գա մեր զարված լավության տակից տասնատուցելով։ Կարծեմ դու էիր, չէ՞, որ մի երկու շաբաթ առաջ շատ վարժ կարդում էի Պարուս Սևակի հայտնի բանաստեղծություններից մեկը։ Վերջում էլ արժանացավ ձեր գովասանքին։ Այո, ու նաև բարձր գնահատական ստացավ, ես լավ հիշում եմ։ Երեխեք, ինչ եք ուզում մեզնից, ընկեր Թումայան, մենք պարտավոր ենք։ Ես քեզ հարց ունեմ տալու, ի՞նչ դեր այդ բանաստեղծության գաղտնիքը։ Հա, ես հասկանում եմ ինչ եք ուզում ասել, բայց հիմա ի՞նչ, եթե ես շաղտեմ իմ համադասարանություն, նշանակ մեր վատ բան եմ անում, կարող է ես մոռացել ենք են այն չարել կամ ասենք։ Այդ դրա համար էլ, որպեսի չմոռանաս, ձեզ օգնության կգա մեր հաջորդ դասաժամի թեման։ Ձեզանից յուրաքանչյուրը կշարունակի հետևյալ խոսքը, մի մոռացիր, և մենք պետք է իմանանք, թե ինչն է, որ երբեք չի կարելի մոռանալ։ Դե, ձեզ բարի աշխատանք։ Ինչ-որ բան պատրաստել ես։ Չհասցրեցի ընդամենը մեկ երկու բան եմ խզբզել։ Բա ինչ ենք անելու, ո՞նց ենք պատասխանելու ընկեր Թումանյանին։ Որովհետև սա մեր համադասանացիներն էի մեղոր, կրճ սարքեին, ուսուցիչտել չէր իմանա։ Հեր ինչ եք որոշել, միասին եք պատասխանելու, թե առանձին առանձին։ Մեկ իրարը չեն կարող, առանձին երևի, չգիտեմ։ Ինչու ուսուցիչն ասաց, որ… Ասացին չեն կարող, մենք լավ չենք պատրաստվել, ոչինչ չեն գրել, ավելի լավ է դուք առանձին պատասխանեք, որ ցածր գնահատական չստանանք մեր պատճառով։ Էլ ի՞նչ համադասանցին է, որ ես չօգնենք։ Այս երկուսը մենք պատասխանենք, սրանք էլ դուք։ Եվ այսպես շարունակեք այս խոսքը, մի մոռացիր։ Մի մոռացիր կատարել քպարտքը ծնողներիդ հանդեպ։ Մի մոռացիր, որ միշտ ունես մեծ ու փոքր պարտականություններ այս կյանքում։ Մի մոռացիր քո դարավոր պատմությունը, արժեքները, հավատքը, նվաճումներն ու կորուստները։ Մի մոռացիր, թե ինչ ազգի ներկայացուցիչ ես։ Հիշիր պատմության խոսքը, թե չնայած մենք փոքրացու ենք, բայց հիշատակության արժանի գործերով։ Շարունակեք, ես շատ ուշադիր լսում եմ։ Մի մոռացիր հիշել ուղղակի սուրբ նատակների, մեր հերոսներին։ Մի մոռացիր, որ անկախ բոլոր դժվարություններից պետք է լինես բարեպաշտ, ազնիվ, սովորել ներել, կարեկից ու բարի լինել, կարողանալ սիրել։ Մի մոռացիր, որ ուժն է ծնում իրավունք, բայց նաև հիշին մարդկային առաքինությունների մասին։ Մի մոռացիր,
քո ընկերներին, բարեկամներին, հարևաններին, ընդհանրապես բոլորին, ով կողքնության կարիք ունի։ Կարծես թե Սևակյան այս տողերը իրենց գործն արեցին։ Իսկ հիմա ինչ կավելացնեք, ասեք ընտրում եմ։ Իմ առաջի որոպենը սամ են դանդաղ, իսկ ծայրները շատ արագ, այսօրվա գործը վաղան մի թողնիր։ Մի մոռացիր թույլին պաշտպան կանգնել, տեղ չտալ անարդարությանը։ Մի մոռացիր, որ պարք ունես հայրենիքիդ առաջ և պետք է պահես ու պաշտպանես այն։ Մի մոռացիր, որ քեզ այնց հետո պետք է բարի անուն թողնես եկող սերունդների համար։ Գիտեք, շատ լավ աշխատանք էր։ Կարևորը այն է, որ ինքներդ տվյարկեցիք այն ամենը, ինչ որ պիտի հիշվեր, հիշեք։ Օրինակ կարծիքների տարբերությունը շատ կարևոր տեղ ունի մեր կյանքում, դա միշտ պետք է հիշել։ Օրինակ մեծերից մեկն ասում է, ամենակարևորը այս կյանքում հիշողությունն է։ Իսկ հիմա հարգելիներս, ձեր առջև դրված աշխատանքը փոխանցեք ձեր հեղինակներին։ Եվ ամենակարևորը, չմոռանաք նրանց ասել, ինչ։ Շնորհակալություն։ Առանց ձեր չեն կարող, շնորհակալ ենք, որ օգնեցիք մեզ։ Ավելի լավ այնց մակնած խոստովանես, որ դու ես կոտրի ապակին, թե չէ… Թե չէ ինչ, կարող այնց դպրոցից հեռացնեն, հա… Դուք նորից վիճում եք, հիմա ինչ ապատահել։ Այս անգամ չես կարող մեղ կտույշի վրա ակցել, բոլորն էլ տեսան, որ դու գնդակով խփեցիր։ Ֆուտբոլա, Տաթև ջան, գնդակա, հետո էլ ես ինչ անեմ, որ դու այսքան չբղավես։ Անխելք, ես քո համար եմ տածում, չես հասկանում։ Երեխեք, ինչ ա եղել, չի լուծում։ Վահե, Տաթև, մի հատ երկուսդ էլ հանգստացեք, մի բղավեք, հիմա բոլորը կբազեն մեր դասարան։ Կբացատրեք էստեղ ինչ ա կատարվում։ Վահեի ու Տաթևի հերթական անիմաստ վեճերն են, չգիտես։ Այս անգամ ամեն ինչ ավելի լուրջ է, քան պատկերացնում եք։ Դպրոցի բակում ֆուտբոլ են խաղում կողքի դասարանի տղեկի հետ։ Խաղի ժամանակ միամիտ կրկնում եմ, միամիտ, գնդակը կպավ ու լուսամուտներից մեկի ապակին կոտրեց։ Ինչ-որ մեկին բան եղավ, վնասել է ինչ-որ մեկը։ Չէ, նույն, կոտրված ապակինից ոչ ոք չի վնասվել, բայց համոզված եմ, որ վաղը վայի ծնողներին նորից դպրոց են կանչելու։ Ժողովուրդ, կարևորը ոչ ոքի ոչ մի բան չի եղել, մի խառնուիկ իրար, վայ… Վահե, նույն, Տաթևը ճիշտը, եթե դու գնաս ուսուցչանոց ու խոստովանես, որ անփոթության պատճառով ա եղել, վստահ եմ, կներեն ու ավելորդ խնդիրներ չի առաջանա։ Ոչ մի խնդիր էլ չկա, Հասմիկ ջան, իսկ եթե շատ են ուզում ծնող կանչեն, թող կանչեն, ոչինչ։ Ոչինչ, ոչինչ, որ ձեր ծնողները կապան չեն ձեր արարքների համար։ Ոչինչ, որ ձեր ուսուցիչները կբողոքեն ձեր ծնողներին ձեր պահվածքի համար։ Ոչինչ, ոչինչ։ Վահե ջան, լավ կլինի, որ դու ընդմիշտ հասկանաս, իմաստուն խոսքեր են, երեխան տան հայլին է, դու ձեր տան ներկայացուցիչն ես։ Ինչ կմտածեն մարդիկ ձեր ընտանիքի, ծնողների, դասիրակության մասին, այդ դա է, որ պիտի մտահոգի ձեզ։ Ես ասել եմ, ասում եմ և ընդմիշտ կասեմ։ Ծնողներդ պարտանալ փոխարեն ամանչելու առիթ ես տալիս։ Ու արդեն որերորդ անգամ, Վահե ջան, դու մեր դասընկերն ես, ու մենք չեն կարող անտարբեր լինել։ Երեխեք, ախ իմ կեր Խաչատրյան, խաղա, ֆուտբոլա, ամեն ինչ էլ կարող լինի, ինչի՞ եք մի անգամ ես մեղադրում Վահեին, ինչ ինքը կուզենար, որ նման դեպ լիներ։ Ինքն էլ ծնողների մասին չի մտածում, նոյ, հարցը ֆուտբոլը չի, սա երկրորդ թե երրորդ դեպն է, որը դպրոց են կանչում։
Նրանք իմ ծնողներն են, ու դա քեզ չի վերաբերվում, Տաթև, պարզա, որ այդպես է, ես էլ ոչինչ չեմ խոսի։ Կրկնում եմ, երեխեք, Վահեն վստահ է, որ մի տունավոր չի կոտրել ապակին։ Ասա ինձ, Վահե, դու կուզենայիր, որ քո զավակները քեզ նման լինեին, ու այսպիսի անակնկալներ մատուցեին։ Հա, կուզեի, ես մեղավոր չեմ, ինչ եք ուզում ինձանից, ուրիշները ավելի վատ բաներ են անում, հետո ինչ։ Հետո այն, որ դու ծնողներին վերաբերվիր այնպես, ինչպես որ դու կուզենայիր քո զավակները քեզ վերաբերվեին։ Բոլորս էլ սխալներ գործում ենք, բայց եթե սիրում ես ծնողներին, չի կարելի նրանց վշտացնել։ Ընկեր Խաչատրյան, ես խոստանում եմ, որ Վահեի հետ կսարքենք այդ ապակին, նորը կտեղադրենք, մենակ թե պետք չի ծնող կանչել։ Նոյ, ինչու ես Վահեի փոխարեն խոսում։ Չէ որ նա չի ընդունել իր սխալը։ Վահեն իմ ընկերն է, ու ես իր կողքին եմ նրան անկախ նրանից, նա սխալ է, թե ճիշտ։ Հասմին, ինձ էլ հաճել չի, որ նրանք իմանան ինչ ա եղել ու տխրել, հետո էլ ինձ պատժեն։ Նորից եմ ասում, ես դիտմամբ չեմ կոտրել այդ ապակին, ուղղակի այդպես ստացվեց։ Ուրիշ, ինչ կասես, միայն այդ կանա։ Ես ավելացնելու բան չունեմ։ Ու Տաթև, ես իմ ծնողները շատ եմ սիրում, երբեք չեմ ուզի, որ ենք իմ պատճառով ամաչեն, հո ես անորմալ չեմ։ Հնում Վահե ջան, այսպես էին ասում, սերը ծնողների նկատմամբ բոլոր առաքինությունների մայրն է, եթե իսկապես զղջում ես առարկներիդ համար, ապա ինքդ գնա ուսուցչանոց և պատմիր ճիշտ եղելությունը։ Ես կարող եմ Վահեի հետ գնալ։ Չէ նայր, նստիր տեղդ, հարկավոր չի, թող նա մենակ գնա, ճիշտ չեմ ընկեր Խաչատրյան։ Կներես ինձ Տաթև, բայց ես իրոք դիտմամբ չեմ արել, ուղղակի չգիտես ինչի, միշտ ինձ հետ է այդպես բաներ լինում, ու հա, քանի չեմ մոռացել, ես չէի ուզում քեզ նախասնել, ազնիվ խոսք չէի ուզում, կներես ինձ։ Ալեն, մենակ մի խնդրանք էլի, դու գիտես թեման ջլարված ու նյարդեն վիճակատիգրանի մոտ, ավերդ անգամ այդ թեմայով ոչ մի բար, պարզա։ Արմիտա, մենք իշքան էլ ցույց տանք, թե ոչինչ չի եղել, մեկ իրականություն ուրիշ է, եղածն էլ փոխել չես կարա։ Ու ինչ ես առաջարկում, խղճին օգնելու փոխարեն անընդհատ հիշացնակ նրան այդ մասին։ Դա դերասանությունն էլ մի բան չի, արի իմ հետ համաձայնվիր։ Ես չեմ ասում դեր խաղանք, բայց կարանք չէ որ չբարդացնենք իրավիճակը։ Բարև ձեզ։ Իբր ոչ մի բան չի եղել, հա։ Տիգրան ջան, մենք ուղղակի պետք չէ, Արմիտա ջան, ես այսօր իզուր եկա դասի, ու ընդհանրապես ես ինչ անում եմ, սխալ եմ անում։ Վայ Տիգրան ջան, սարքել ես մի մեզ ողբերգություն, աշխարհի վերջ չի այ ախպեր, մի անգամ էլ դու կհաղթես։ Սպորտ է Տիգրան ջան, մի օր կհաղթես, մի օր կպարտվես, հավատա, Էրիկը ոչ ուզում է քեզ մխի թարի, ոչ համոզի, սպորտում ամեն ինչ էլ պատահում է։ Ինչ կասես Արմիտա։ Դու հզոր մարզիկ ես, ու ես չէ, որ այդ մասին պետք է ասեմ, քո հաղթանակները դեռ արջևում են, և մենք քեզանում դեռ շատ հպարտանալու առիթներ ենք ունենալու։ Ես բազմիցս տեսել եմ քո մրցումները, դու իրոք հզոր մարզիկ ես, ու մեծ ապագա ունես։ Ես լավ եմ հիշում, թե անցյալ մրցման ժամանակ ինչ օրը գցես իր սևամորթին։ Բարև ձեզ երեխաներ։ Բարև ձեզ, նստեցեք, ընդունում եմ քեզ Տիգրան։ Շնորհավորում եք։ Գիր Հովակի միան, բայց ես… Գիտեմ Տիգրան, պարտվել ես, բայց ինչ է պարտությունը, ինչ որ կարևոր կատարյալ հաջողության հասնելու քայլ։ Մենք էլ ենք դա ասում Գիր Հովակի միան, ճիշտ է ուրիշ բառերով, բայց մեր ասածն է, որ պետք չի ընկճվել։ Ամիսի մեկ մրցումներ են լինում այ ախպեր, մի անգամ էլ դու առաջի տեղ կգիրավես, տենց չի։ Ախր դու էլ գիտես, որ դու ուժեղ մարդիկ ես։ Դուք չեք հասկանում, դուք ոչ մի բան չեք հասկանում, ես ամբողջ ճամար մարզադալիճից դուրս չեմ եկել, օրը 24 ժամ պարապեր եմ, գիշեր ցերեկ։ Հա ոչինչ, դա քեզ մայն օգուտ է տվել հետագա մրցումների համար, ոչինչ։ Ոչինչ չի, դու մի օր փորձիր մարզիկի ռեժիմով ապրել, ու նոր կհասկանաս դա ինչ է,
Ես ինչքան ուժ ունեի ներդրեցի, բայց պարտվեցի։ Ու սրա համար չկա ոչ մի արդարացում, ես եմ մեղավոր ու վերջ։ Իսկ դուք ընկեր Հովակիմյան, ինձ դեռ շնորհավորում եք։ Ես խայտառակ եղա, մարզիչներս էլ իմ պատճառով։ Անցյալը թող անցյալում, անցյալը հանգիստող։ Այդ դասեր քաղիր անցյալից և շարունակիր պայքարել նպատակների հասնելու համար։ Ես էլ չեմ կարող, ես վախենում եմ, որ… Այ, այ, լավ է, որ Կոբերանից լսվեց այդ խոսքը։ Ինչ է նշանակում վախ, վախ, կասկածամտություն, վախենալ ապագայի համար, չի կարելի այդպես, վախին պետք է նայել ուղիղ, վախը դա կործանում է մարդուն, կամ պիտի պայքարեք վախի դեմ, կամ վախը ձեզ պիտի հաղթի, կամ դուք վախին, ես հասկանալի եմ խոսում, ուրեմն մտածեք ինչպես պայքարեք վախի դեմ, ես ձեզ արդեն ասացի։ Ընկեր Հովակիմյան, ես ուղղակի վստահ եմ, որ Տիգրանը ապագա չեմպիոն է ու վերջ։ Իսկ ես չեմպիոնի ընկեր։ Ես էլ։ Պարտությունը մարդուն դարձնում է անհաղթելի։ Տիգրան, ապա նայիր շուրջ բոլորը, դու շրջապատված ես քեզ հավատարիմ ընկերներով։ Շնորհավորում եմ, Տիգրան ջան։ Շնորհակալություն։